Բարև ձեզ Ֆակտոր TV հյուրը ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր դաշնակցական Գառնիկ Դանելյանն է, ողջույն պարոն Դանելյան։ Այսօր դուք նաև ակցիայի եք մասնակցում, Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Վենսն է այցելում Երևան եւ ուշադրություն եք հրավիրում Բաքվում հայ գերիների խնդրի վրա, ըստ էության ակնկալելով, որ փոխնախագահը կնպաստի գերիների վերադարձին, գիտենք նաև հետո Բաքու է գնալու, այդ դուք կարծում եք, որ Հայաստանի իշխանություն Վենսին չի դիմի այս խնդրանքով կամ խոչընդոտի ամերիկյան ջանքերը գերիներ վերադարձնելու, այդ նպատակով է ձեր ակցիան, թե մեկը մյուսին չեք հակադրում ամենևին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, այս ընթացքում բավականին խնդրահարույց են եղել իշխանությունների այդ ուղղությամբ աշխատանքները, այսինքն կամ աշխատանք չի տարվել կամ օրինակ մեր այն հարցերին թե ինչ արվել այդ ուղղությամբ, նաև տարբեր փակ քննարկումների ժամանակ, նաև հանձնաժողովների նիստերի ժամանակ, այսինքն մեզ այդ ուղղությամբ որևէ մի հիմնավոր փաստարկ կամ որևէ մի բացատրություն օրինակ ինչ փուլում ա եղել, ինչ փուլում ա հիմա գտնվում չի ասվել, բացի դրանից էլ մի քանի նախաձեռնություններ ա եղել տարբեր ֆորմատներով, որտեղ որ պիտի անպայման վերահսկողություն լինի եւ օրինակ խումբ ստեղծվի մոնիտորինգի եւ Բաքվում այցելեն ուրեմն պատանդառնված անձանց եւ իրենց իրավիճակի, իրենց իրավունքների պաշտպանության եւ այլը, իշխող ուժը այդ ամբողջ գործընթացը, որ նախաձեռնվել է ընդդիմության կողմից, ձախողել է։ Այստեղից ենթադրություն ենք անում կամ բավարար ջանքեր չեն գործադրում կամ խոչընդոտում կամ խանգարում կամ չեն նպաստում։ Վենսից ինչ եք ակնկալում։ Վենսից ակնկալում ենք նաև քանի որ եթե չեմ սխալվում 2025 թվականին կոնգրեսականներն էլ նման կոչով, նման հայտարարությամբ հանդես եկան Բաքվում պատանդառնված ռազմաքաղաքական ղեկավարության եւ պատանդառնված այլ անձանց ազատ արձակման, մեր կոչն է, խնդրանքն է հորդորնա, որպեսզի ԱՄՆ-ի կառավարությունը գործուն քայլեր ձեռնարկի, ունի այդ լծակները, այդ հեղինակությունը Բաքվի վրա ճնշումներ գործադրելու եւ այս ուղղությամբ դրական արդյունք ակնկալելու, այսինքն եթե Ամերիկայի նման գերտերությունը ջանքերը ավելի ուժեղացնի, կարծում եմ, որ Ալիևի ռեժիմը որոշ առումով արդեն տեղի կտա։ Շատ լավ, Հայաստանի իշխանությանը, երբ որ այս հարցը տալիս են գերիները, պարոն Դանելյան, նրանք ասում են մենք աշխատում ենք ինչպես երկկողմ Ադրբեջանի հետ, այնպես էլ միջազգային գործընկերներին այսպես դիմելով, հա, երկկողմի մասով, երբ որ ընդդիմություն դուք նրանց քննադատում եք ոչ բավարար ջանքերի մեջ, ասում են 200-ից ավելի գերի ունենք, այսօր ընդամենը 19, վերջերս էլ 4 հոգի եկան, իսկ միջազգային ջանքերի անբավարար լինելու մասով ասում են, տեսեք, անգամ Թրամփին ենք դիմել եւ տեսանյութ կար, այդ մասով տարածված ինչ մեկնաբանություն ունեք։ Նախ ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 240, եթե չեմ սխալվում, անհայտության մեջ գտնվող մեր հայրենակիցներ կան Բաքվում, ես բարբերաբար իրենց հետ հանդիպում եմ, նաև այսօր էլ ազգային ժողովի իրենց ընտանիքների, իրենց իրավահաջորդների հետ հանդիպում եմ եւ իրենք ազգային ժողովի մոտ այսօր էլ նորից էլի ակցիային անում, որ հասկանան գործը ինչ տեղում է եւ էլի ընդունելության չարժանացան ազգային ժողովի ղեկավարության եւ պատկան մարմինների կողմից, այսինքն դա սա պետք է ֆիքսենք, որ հայտնի չի եւ այս մարդիկ պահանջ ունեն։ Ինչ վերաբերվում է բավարար ջանքերին, տեսեք 200-ից ավելի գերի կար, հիմա 19 հոգի, մենք ենք ջանքեր գործում։ Հիմա տեսեք Բաքվում ապօրինաբար պահվում են ռազմաքաղաքական ղեկավարություն եւ այլ պատանդառնված անձինք։ Որոշում իրենց դատարանը ճակերտավոր որոշում կայացրեց ՑՄԱ ազատազրկման։ Այդ ջանքերը որտեղ են ուղղել, որ հիմա փաստորեն գործ ունենք մի շինծու ֆարս դատական գործընթացի, որտեղ որ մեր հայրենակիցներին ՑՄԱ դատապարտում են։ Եթե իրենց աշխատանքի արգասիքն ու արդյունքը այն է, որ Բաքվում գտնվող մարդիկ ՑՄԱ ազատազրկման են դատապարտում, այսինքն ինչա պիտի կներեք, բայց ինչ են իրենք արել այդտեղ։ Չէ, ասում են վերադարձնում ենք բարբերաբար խմբերով։ Դե չենք տեսնում այդ վերադարձը։ Այս վերջինը երկու ահաբեկիչի հետ
փոխանակում է տեղի Բայց ունեցել։ վերադարձրին ինչ որ բան։ Երկու ահաբեկիչ փոխարինել են մարդկանց, որոնք որ անմեղ են եւ որևէ մի հանցագործություն չեն կատարել։ Կարևորը վերադարձը չի։ Քաղաքացիական անձիկ, որը մեկը սրտի հետ կապված խնդիր ունի եւ հակարի կամրջից ուղղակի առևանգել են այդ մարդուն, եւ այս առումով շատ կարեւոր է, որ մենք ցանկացած մարդ, որը Բաքվից վերադառնում է, իրենց համար ուրախ են, երջանիկ են եւ դա այսպես քննարկման առարկա չի, բայց մենք այսօր ունենք խնդիր եւ այդ խնդիրը օր առաջ պետք է լուծվի։ Մենք տեսնում ենք, որ Բաքվի բանտերում մեր հայրենակիցներին խոշտանգում են, մենք տեսնում ենք, որ Բաքվի դատարաններում պարզա որ օբյեկտիվ դատաքննություն չի գնում, եթե օբյեկտիվ դատաքննություն գնար, այդ մարդիկ մեկ օր անգամ Բաքվի բանտում չպետք է մնային։ Այսինքն այս ամեն ինչը պարզ է եւ պարզ է որ Ալիևը իր ռեսուրսներն ու իր լծակները օգտագործում է, որ ել ավելի ճնշում գործադրի։ Շատ լավ, պարոն Դանելյան, եւ հայտնի դարձավ, որ Վենսին եք դիմում այս հարցով։ Ես որսացի որոշ քննադատություններ ձեր ընդդիմության հասցեն, հետեւյալ մասով, որ ձեր թևից մեղադրանքներ են հնչում, որ Թրամփի ուղին Հայաստանի դեմ ամենամեծ սպառնալիքն է, պարոն Քոչարյանն էր վերջին ասուլիսում նշում, որ Հայաստանի շահը այդպես չի հաշվի առնվել 17 կետանոց համաձայնագրում, որը կնքվել է նախաստորագրվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների վկայությամբ, որ բավարար չափով այսպես երաշխիքներ չեն տրվել, այսինքն ԱՄՆ-ն այդքան ոչ բարեկամական է կամ բարեկամական չի բավարար չափով եւ այլն, այդ դեպքում ինչպես հասկանալ, որ այդ երկրի փոխնախագահին եք դիմում, խնդրեմ։ Մենք չենք ասել, որ ԱՄՆ-ը ոչ բարեկամական է։ Չէ, նկատում եմ, որ Հայաստանի շահերը հաշվի չեն առնվում, Թրամփի ուղին սպառնալիք է եւ այլն։ Հայաստան դաշինքը վերջերս նաեւ հայտարարություն ա տարածել, այդ հայտարարությանը, չգիտեմ, դուք ծանոթ եք թե չէ, բայց մեր մտավախություններն ու մտահոգությունները հետեւյալն են։ Մենք ասում ենք, եթե այդ թրիպի ուղին, որը որ կա, եթե փոխադարձության սկզբունքի հիման վրա է, եթե ինքնիշխանության եւ սուվերենության հիման վրա է, ապա ինչու՞ չէ նույն սկզբունքները եւ նույն գործիքակազմերը գործում այլ տրանսպորտային ուղիների հետ կապված։ Մասնավորաբար Նախիջևանով դեպի Իրան կապող այդ երթուղիների հետ կապված։ Ձեր ուժի առաջնորդը մեղադրում է, որ ԱՄՆ-ին միջանցք ենք տալիս եւ ԱՄՆ-ին է դիմում, որ մեր գերիներին ազատ են։ Ամենացանկալի եւ ամենաճիշտ տարբերակը դա եւ ընդդիմությունն է ասում եւ մարդիկ փորձագիտական նաեւ շրջանակներն են ասում, դա ամենացանկալին նա է, որ տրանսպորտային ուղիներն ու ենթակառուցվածքները բացառապես վերահսկելի լինեն եւ դա գործի բացառապես Հայաստանի Հանրապետության, այսինքն եւ այդ ամբողջը կազմվի Հայաստանի Հանրապետության լիակատար սուվերենության, այսինքն մենք որևէ մի երկրի չարտապատվիրակենք տարբեր կոմունիկացիաների ոչ վերահսկողություն, ոչ չգիտեմ ինչ որ կառավարման հանձնելու եւ այլ, այսինքն այդ գործառույթները լավ կլինի որ վերահսկվի եւ ճիշտը դա է որ վերահսկվի Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից եւ դա պատճառ չհանդիսանա այլ աշխարհակաղակական կենտրոնների, այսպես ասած Հայաստանը տարածաշրջանային ինչ որ խնդիրների թատերաբեմ չդառնա։ Մենք ունենք մտավախ։ Ես հասկանում եմ, բայց այդ հայ-ամերիկյան համաձայնագրով Թրամփի ուղու այդտեղ Հայաստանի պետական մարմինները պահպանում են իրենց իրավազորությունը, ասենք անցակետերում լինել, զննել, եթե դրա կարիքը կա, չգիտեմ, մենք ենք գանձելու մեր բյուջե փողը գնալու։ Պարոն Անանյան, եթե այդ սկզբունքը գործում է, ենթադրենք այդ սկզբունքը գրված է, ուղղակի ենթադրենք այդ նախաստորագրված փաստաթղթերի գործումը։ Հասարակ պարզ մի բան, եթե դա բխում այն տրամաբանությունից, որ նույն ձև, դե իշխանությունը ինչ էին ասում, նույն ձև, նույն սկզբունքներով, նույն տարածիորեն նույն ձև, պետք է մենք օգտվենք։ Ես այդ օգտվելու հանգամանքը կներեք, բայց չեմ տեսնում։ Խնդրում եմ ինձ ասեք, որտեղ ես պետք է տեսնեմ դա Նախիջևանով երթուղիների հետ կապված կամ օրինակ Ղազախից մինչև, չգիտեմ, Ռուսաստանի Դաշնության սահման Դաղստան, այսինքն ես դա չեմ տեսնում, եթե դուք տեսնում եք հակադարձում, ես իշխանության թեզի բերեմ, դուք ասեք էլի բավարարում է, թե չէ, ասում են, գիտեք, մենք մեր տարածքի պատասխանատուն ենք, այսինքն հեշտացնում ենք մեր տարածքով գնալ գալը, որ ավելի արդյունավետ լինի, հերթեր չլինեն եւ այլն, սկաներ ենք դնում եւ այլն, այնպես չի որ ադրբեջանցիները մազերի քաշ քշելու խնդիր ենք դրել, հա։ Եթե Ադրբեջանն ուզում է իր տարածքով հեշտացնել, թող հեշտացնի, այսինքն այսպես են ասում։ Այսինքն ոնց է ուզում է հեշտացնի, ուզում է չհեշտացնի, մեզ հետաքրքիր չի։
Այսինքն հեշտ կլինի, թե հեշտ չի լինի, թե մենք խնդիրներ կունենանք, հայ բեռնատարի վարորդները խնդիրներ կունենան, խնդիրներ չունենան, դա իրանց հետաքրքիր չի։ Դուք ձեր բերած փաստերով ապացուցում եք հենց վերաշարադրեցի։ Չէ, եթե իրենք տենց են ասում, ուրեմն սխալ են ասում։ Դա ճիշտ չի, դա նորմալ չի, դա ռացիոնալ չի։ Այսինքն ես նորից եմ կրկնում, շատ པարզ մի բան եմ ասում։ Եթե այդ սկզբունքները գործում են, ինչու չեն գործում այլ տրանսպորտային կոմունիկացիաների բացման արդյունքում։ Շատ པարզ բան եմ ասում։ Հիմա հեշտացնում ենք, որ ինչ անեն, որ այդ մարդիկ խնդրեմ չունենան, չէ՞։ Այդ մարդիկ վախեր չունենան, չէ՞, ասում են ադրբեջանցիներն ունեն վախեր եւ այլ կարծրատիպեր եւ այլ։ Իսկ հայ մարդը այդ վախերը, այդ կարծրատիպերը կամ այդ դյուրացված համակարգով օգտվելու խնդիր չունի, թե մենք այդ պահանջը չենք ներկայացնում, թե դա չենք համարում, որ այդ պահանջը իրատեսական է կամ այդ պահանջը իրավունք ունի գոյություն ունենալու։ Եթե տենց չի եւ ադրբեջանցիները ունեն մտավախություններ ենթադրենք, իսկ հայ մարդը այդ մտավախությունները չունի, հայ մարդն էլ ունի այդ մտավախությունները։ Եթե հայ մարդը տեսնում է, որ Ռամիլ Սաֆարովին հերոսացնում են եւ կոչումը բարձրացնում են հայ մարդուն գլուխը կտրելու, վերջերս այն կոչումը բարձրացրել։ Ուրեմն մենք էլ ունենք, չէ՞, այդ մտավախությունները։ Եթե մենք տեսնում ենք, որ ադրբեջանական մամուլով բարբերաբար խոսվում է արևմտյան Ադրբեջան եւ նաեւ վերջերս ես չգիտեմ ձեր տաղավարում առիթ ունեցել եմ ասելու, թե ոչ վերջերս այդ քարոզչությունը ավելացրել են եւ 36%-ով ավելացրել են այսպես կոչված արևմտյան Ադրբեջան թեզը։ Մենք մտավախություն ունենալու իրավունք ունենք։ Հայաստանի արտաքին հետախուզական ծառայություններ նշել, Հայաստանի արտաքին հետախուզական ծառայություններ որ մեծացրել են դա։ Այսինքն մենք էլ ունենք այդ նաեւ իրենց վերջին հայտա։ Ճիշտ է, 1-2 ամսվա ընթացքում կարծեք թե նման հայտարարություններ չեն հնչել, բայց 3 ամիս առաջ են հնչել, 4 ամիս առաջ են հնչել, 5 ամիս առաջ են, այսինքն հնչվել է այդ հայտարարությունները եւ անկախ քաղաքական հայացքներին հայ մարդը իրավունքը ունի այդ պահանջները ներկայացնելու, այդ մտավախությունները ունենալու։ Պարոն Դանիելյան, պարոն Քոչարյանը, ես ոնց հասկացա, դուք իրար հետ եք գնալու դաշինքով, դրամա եմ էլի իրան ցիտում, որպես նաեւ ձեր դաշինքի ղեկավար, ոչ բավարար է համարում ԱՄՆ այս ձևաչափով մասնակցությունը Հայաստան-Ադրբեջան process-ին, նկատի ունի վկայի կարգավիճակով եւ ասում էր, որ պետք է երաշխավորող փաստաթուղթ ստորագրվի, նոր այդպիսի փաստաթուղթ ստորագրվի, դա դուք ԱՄՆ-ի հովանու ներքո եք տեսնում այդ երաշխավորող փաստաթուղթը, թե, չգիտեմ, Ռուսաստան, Չինաստան, այլ երկրներ, ով պետք է էլի երաշխավորի։ Նույն եթե զուգահեռներ անցկացնենք ռուս-ուկրաինական պատերազմում, հիմա ուկրաինացիների խնդիրը որն է, որ երաշխիքներ ունենան, չէ։ Եթե մի բան չունի երաշխիքներ, մտավախություն կա կրկնվելու եւ նույն է, բայց մի level ավել է, չէ, եթե երաշխիք կա, դա ավելի լավ է, քան որ երաշխիքներ չկան։ Հիմա մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ մենք ոչ թշնամաբար ենք վերաբերվում արևմտյան երկրներին, մենք այնտեղ բարեկամական երկրներ ունենք երկրներ, որոնք որ տասնամյակներ շարունակ իրենց այդ բավականին հաջողված ծրագրեր են կարել եւ այլ ունենք այնտեղ համայնք եւ այլ, այդտեղ մեր դերակատարությունը նաեւ որպես հայ հեղափոխական դաշնակցություն մեր նաեւ շատ կարեւոր է, մենք այդ կոմունիկացիան ենք ապահովում, հայանպաստ բանաձևեր ենք ընդունում եւ այլ, եւ մենք ասում ենք, որ այդ ռիսկերը, որ կան, պետք է լինեն կառավարելի։ Այն խնդիրները, որ կան, պետք է լինեն կառավարելի եւ այդ հնարավորությունը կա։ Այդ հնարավորությունը եղել է Միսկի խմբի շրջանակներում, երբ որ նույն այդ գերտերությունները հնարավորություն են ունեցել նաեւ համախորհուրդ որոշումներ կայացնելու եւ Հայաստանի Հանրապետությունը դրանից շահել է։ Հիմա եթե մենք մեր անվտանգային համակարգը կարողանանք դիվերսիֆիկացնենք եւ ավելի շոշափելի դարձնենք այդ անվտանգությունը եւ ոչ թե վկայի կարգավիճակով, այլ երաշխավորների կարգավիճակով հնարավորություն լինի, գիտեմ որ այդքան հեշտ բան չի, գիտեմ որ այդքան բան չի, էլի որ ասենք մենակ ցանկանալը քիչ է, հիմա դուք հարց կտաք, բայց նախատեսում։ Տեսեք, այս տարածաշրջանում կան երկրներ, որոնք մենք ունենք իրենց հետ ու բարեկամական, հարևանական, գործընկերային հարաբերություններ, եւ այդ գործընկերային բարեկամական հարաբերությունը նաեւ վերջերս նաեւ IT շրջանակներում իշխանությունները վերահաստատեցին իրենց ռազմավարական, ստրատեգիական, ուրեմն Ռուսաստանի հետ նկատի ունեք։ Հիմա աշխարհում գետնի վրա կան գերտերություններ,
որ ուզենք թե չուզենք, այդ գերտերությունները ազդում են տարբեր երկրների, այսպես ասած, պատերազմների, չգիտեմ, կոնֆլիկտների եւ այլ, այսինքն իրենց ներգրավվածություն ուզենք թե չուզենք կլինի։ Եվ մենք այդ ռիսկերը պետք է հնարավորություն ունենանք կառավարելու եւ տարածաշրջանը ոչ թե դարձնենք խնդիրների, խնդիրների նոր առճակատման վայր, այլ կարողանանք այնպիսի մի միջավայր ստեղծել, որտեղ գերտերությունների շահերը ոչ թե կբախվեն, այլ կհամադրվեն։ Այդ հնարավորությունը եղել է, այս կրկնում եմ, Մինսկի խմբի շրջանակներում դա եղել է։ Օրինակ ապաշրջափակման հարցով Ռուսաստանն ասում են եկեք սարքեք երկաթուղին, որ ձեր կոնցենսիոն կառավարման տակ է, ներգրավեք։ Նրանք էլ ասում են, չէ, ուզում ենք Թրամփի ուղու մաս կազմել։ Արդյոք Հայաստանի իշխանությունը կոնստրուկտիվ չի Ռուսաստանի ուղղությամբ այս հարցում ձեր կարծիքով։ Գիտեք ինչ, ես իշխանությունների կոնստրուկտիվ լինելը չեմ տեսել, որովհետև միշտ այն տրամաբանությամբ են առաջնորդվել, որ ինչ որ հայտարարություն անեն, հետո այդ հայտարարությունների ձեռը կրակ ընկնեն, հետո փորձեն այդ հայտարարությունները, այսպես ասած, սրբագրել, փորձել արդարանալ Ռուսաստանի ուղղությամբ նկատի եւ Ռուսաստանի ուղղությամբ եւ Վրաստանի հետ կապված, գիտենք, որ խնդիրներ կան, ընդեղից են բազմաթիվ հայտարարություններ հնչել ամենաբարձր մակարդակով։ Իրանի Իսլամական Հանրապետության հետ կապված նորից էլ վերջերս խնդիրներ կան։ Մենք այդ տրամաբանությամբ չենք առաջնորդվում ընդդիմությունը առաջնորդվում է խնդիրներ չունենալու եւ հնարավորինս Հայաստան անվտանգ լինելու, ոչ թե հակադրությունների, այլ համադրությունների եւ մեր շահերը այլոց շահերի հետ համադրելու կոնտեքստում։ Շատ լավ, գաղտնիք չի, որ Թրամփի ուղի նախագիծը հայ-ամերիկյան նախագիծ է, պարոն Դանելյան։ Այն չէ կարծում, երբ որ պարոն Քոչյանը առաջարկում էր Ռուսաստանը եւ Չինաստանը գան երաշխավոր, դա այն գեոպոլիտիկ բախումը չի նշանակելու, չէ՞ որ ամերիկացիները իրենց շահերով են եկել։ Միգուցե իրենք եկել են այստեղ այդ նախագիծը անելու, որ Չինաստանի ազդեցությունը չմեծանա, Ռուսաստանի ազդեցությունը չմեծանա։ Իրենք էլ իրենց Հայաստան ունեն, չէ՞, այդ ամեն ինչին։ Երբ որ ասում ենք, չէ, Չինաստանը, Ռուսաստան պետք է գան, որ Իրանը անհանգիստ չլինի։ Մի տեսակ մենք չենք բախում սադրում այդ դեպքում։ Չէ, տեսեք ինչ է, նաև վերջերս Փոլ Գոբլի ուրեմն վերլուծություն մամուլում կարդացի, ինչ էր ասում, նաև իրենց վերլուծությամբ այս ամեն ինչ արվում է նրա համար, որ Չինաստանի, այսպես հետագա այս կոմունիկացիաների բանի որպես խնդիրներ ստեղծելու։ Մենք խնդիրներ ստեղծելու տրամաբանությամբ չպետք է։ Ավելի որ Չինաստանի ազդեցությունը չմեծանա, այստեղ ամերիկացիք միգուցե դրա համար են ուզում գալ։ Հիմա մենք ասենք, չէ, հիմա մենք ինչ ասենք դուք ուրեմն այն գերտերությունները որ կան, որոնք որ էլի մենք փոքր տարածքով փոքր երկիր ենք եւ ինչ անենք, ասենք այստեղ դառնա աշխարհակաղակական բախումների թատերաբեմ, թե փորձենք ռիսկերը կառավարել։ Երբ որ մենք կարողացանք ռիսկերը կառավարել եւ հնարավորությունը կա, որովհետեւ տարբեր հարցերում կարծեք թե կոմունիկացիա կա տարբեր գերտերությունների միջեւ։ Բայց ամերիկացիք չեն համաձայնվում, որ չինացիները գան այստեղ իրենց Թրամփի ուղղությամբ։ Բայց տեսեք, չեն համաձայնվի, թե կհամաձայնվեն, թե չեն համաձայնվի, ցույց կտա ժամանակ։ Նույնիսկ ԵՄ-ին չեն համաձայնվում։ Գիտեք ինչ որ մի պահի նույն այդ գերտերությունները նստում են ինչ որ կլոր սեղանի շուրջ եւ իրար հետ համաձայն։ Ասում եք դեռ պահը չի եկել, բայց մենք այն որ ասում բոբիկված մտնենք ջուրը, ասենք դեռ ծովը չտեսած բոբիկված մտնենք ջուրը, կամ ինչ անենք, ասենք մենք այդ մարտահրավերները որ կա, անտեսենք այդ մարտահրավերը, թե փորձենք այդ ամեն ինչը ավելի բալանսավորված, ավելի ճիշտ, ավելի հեռատես քաղաքականություն վարենք, կրկնում եմ, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը մեր տարածաշրջանում, մենք այդ ճոխությունը մեզ թույլ տալու իրավունքը չունենք եւ վատա որ մենք մտածում ենք որ ոնց անենք որ օրինակ մնացած բոլոր գերտերությունների աշխարհակաղակական խաղացողների հետ կարողանանք կոնստրուկտիվ եւ ասենք համագործակցման այլ եղանակներով եւ այլ մեթոդներով այդ ռիսկերը կառավարենք, այդ վտանգները կառավարենք։ Դա կարծում եմ նորմալ է։ Աննորմալ է այն, որ դու այդ վտանգները չես տեսնում եւ լրացուցիչ խնդիրներ է ստեղծում սեփական իշխանությունը պահելու եւ վերարտադրվելու կոնտեքստում։ Շատ լավ, արդյոք ընդդիմությունը, եթե այդպիսի հանդիպման հնարավորություն լինի կամ նույն այս ակցիայի ժամանակ բարձրացնում է նաև
ներքին հարցերի նկատմամբ ուշադրություն գրավելու հարց, նկատի ունեմ եկեղեցու շուրջ իրադրությունը, ես նկատեցի, որ դիմադիր տարբեր գործիչներ այսպես ակնկալում են, որ փոխնախագահ Վենսը Էջմիածին կայցելի կաթողիկոսին կհանդիպի կամ ինչպես Բագրատ arczepiskopos Գալստանյանն էր նամակում նշել Հայաստանում եւ Բաքվում գտնվող քաղբանտարկյալների կոչ կանինա ազատել Ալիևին եւ Փաշինյանին, ինչ եք դուք այս մասով նախատեսում։ Տեսեք, շատ կարևոր հարց եք տալիս։ Մենք չենք առաջնորդվում Հայաստանի վրա տղա բերելու գաղափարով, այսինքն մեր համար անկախ նրանից դա որ աշխարհաքաղաքական կենտրոնն է, մենք հարցեր կա որ պետք է լուծենք ինքներս մեր հարցերը մենք պետք է լուծենք, բայց մենք ակնկալիքներ ունենք, մենք ակնկալիքները հետեւյալն է։ Մենք ինչ ենք ցանկանում, մենք ցանկանում ենք որ այն խնդիրները որ կա դեմոկրատիայի հետ կապված, մենք գիտենք որ սրբազաններ կան, որոնք որ անազատության մեջ են, կա արդեն դատական վերդիկտ կայացված Միքայել Սրբազանի պարագայում, կան քաղաքական բանտարկյալներ, որոնք որ տարբեր ընտրություններին մասնակցել են, հաղթել են, հետո հայտնվել են քրեակատարողական հիմնարկներում, կա մեր երկրում բավականին արդեն զգալի է ոչ արդար որոշումներ, այսինքն դատական համակարգի հետ կապված կա խնդրեմ, երկակի ստանդարտների ուրեմն գործադրման դատական համակարգի վրա իշխանությունների ճնշում գործադրելու հետ կապված եւ նաեւ շատ կարեւոր մի ասպեկտ էլ կա, որը որ ես կուզեի նրա մասին խոսեինք, ոչ միայն մենք ճիշտ առաջնային Բաքվում պահվող ռազմագերիների պատանդառնված անձանց մասին ենք խոսում, նաեւ խոսում ենք Հայաստանի սուվերեն տարածքներից ադրբեջանական զորքերի դուրսբերման հետ կապված, խոսում ենք մեր պատմամշակութային ժառանգության պահպանման հետ կապված, որ գիտեք, որ Ադրբեջանը այս տարիների ընթացքում, այսպես ասած, ավիրում է մեր պատմամշակութային կոթողները, հուշարձանները, եւ սա շատ կարեւոր հարց է։ Արցախցիների վերադարձի իրավունքի հետ կապված, ես էլ տարբեր երկրներում լինում եմ, եւ սա ընկալելի է նաեւ միջազգային հանրության կողմից, որ Արցախահայերը իրավունք ունեն վերադարձի իրավունք ունենալու եւ անվտանգային երաշխիքներով վերադարձի իրավունք, այսինքն խնդիրների մի այսպես ասած փունջ կա, որ մենք ակնկալում ենք, որ այս հարցերը, որոնք բարձրացվում են, որոշակի ընկալում կգտնեն եւ ես նաեւ ուրախությամբ ուզում եմ նշել, որ Վենսի գրասենյակը հայտնել էր, որ այդ նամակը արդեն հասել է եւ մենք ուրեմն այդ նամակը ստացել ենք եւ շնորհակալություն ենք։ Դուք եք նամակ հղել, թե պարոն Գալստանյանը։ Բագրատ Սրբազանը նամակը ուղարկել էր, Բագրատ Սրբազանը նամակը ուղարկել էր, իրենք շնորհակալություն են հայտնել, վերջերս նաեւ կրոնական կազմակերպության անդամներն էին այցելել քրեակատարողական հիմնարկ, եթե չեմ սխալվում, եւ այս առումով կարծում եմ, որ եթե այնպես ստացվի, որ մեր այս բոլոր հարցերը, հարցադրումները, որ մենք ունենք, տեղ հասնի եւ իրապես ջանքեր գործադրվի, ես կարծում եմ, որ հիմա աշխարհում շատ կարեւոր իրենք Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ կարևոր դերակատարում ունեն եւ եթե կամք եւ վճռականություն լինի, այս ամեն խնդիրները լուծում կստանան, գոնե եթե ոչ 90 կամ 100%-անոց, գոնե թե մի մասը այն զգայուն հարցերը պետք է լինի եւ այդ փոխվստահության մակարդակը պետք է լինի արդեն այդ պարագայում արդեն գոնե թե մենք կկարողանանք Ադրբեջանի հետ այսպես ասած այդ խոցելի խնդիրներն ու հարցերը լուծել եւ այս առումով շատ դրական ազդակ կլինի թե մեր հասարակություններին թե նաև միջազգային առումով նաև ձեր հարցի հաջորդ բանին կանդրադառնամ որ այդ հանդիպման հետ կապված մենք նաև ցանկություն ենք հայտնել հանդիպելու ես չգիտեմ օրակարգում կա ներգրաված թե չէ ինչ վերաբերում է հայ առաքելական Սուրբ եկեղեցուն դրա հետ կապված էլ մենք մեր տեսակետն ու դիտարկումները հայտնել ենք որ հիմա նաև մեր համար անընդունել է իշխանությունների կողմից նման վարքագիծը եկեղեցու ներքին գործերին խառնվելը ճնշումներ գործադրելը եւ այլը եւ կարծում եմ հենց Վենսն էլ այն գործիչն է որի համար կրոնական զգացմունքները առաջնային են եւ այս առումով ես հույս ունեմ որ որոշակի առումով դրական տեղաշարժ կլինի եւ նաեւ անչափ կարեւոր ես չգիտեմ ի վերջո մամուլում ես տեղեկություններ էլ կարդացի որ այդ չկացի Ծեռնակաբերդ եւ նաեւ կաթողիկոսի հետ հանդիպումն էլ ինչ որ հարցականի տակ է եթե էսել իշխանությունների կողմից այսպես ասած նաեւ ոչ պարտադրանք չասեմ այլ
պահանջ կամ չգիտեմ որոշակի խոչընդոտելու, էս էլ արգահատելի երևույթ է։ Սա էլ պետք է տեղի չունենա։ Ինչ նշանակում Բարձրաստիճան պաշտոնյան գա Հայաստան եւ խոչընդոտներ ստեղծեն Ծիծեռնակաբերդ այցելելու կամ Վեհապար տիրոջ Կարծում եք այցելելու։ իշխանությունը ստեղծի խոչընդոտ կամ ստեղծել է։ Իհարկե, ես նման մտավախություն ունեմ, նման մտավախությունների տեղիք տվել են իրենք։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, կհետևենք Ես եմ շնորհակալ։ եւ էլի կլսենք ձեզ վստահ եմ։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել են Գառնիկ Դանիելյանին։